Նամասկար միստր Դևալ, շնորհակալություն մեր հրավերը ընդունելու համար։ Պարոն դեսպան, դուք 2019 թվականի օգոստոսին ստանձնեցիք Հայաստանում Հնդկաստանի դեսպանի պարտավորությունները եւ այդ ժամանակ դուք նշեցիք, որ Հնդկաստանը հետաքրքրված է ավելի սերտ հարաբերությունների մեջ Հայաստանի հետ, մասնավորապես նշելով քաղաքական, տնտեսական եւ մշակութային կապերը, ոլորտները։ Հիմա եթե մի կողմ դնենք կանոնակարգային այդ արտահայտությունները, որոնք որ յուրաքանչյուր դեսպան արտասանում է ստանձնելուց պարտականությունները եւ ավելի པարզ բացելով փակագծերը փորձենք հայ հասարակությանը բացատրել թե ինչն է պատճառը, որ գերհզոր կարելի ասել Հնդկաստանը հետաքրքրված է փոքրիկ Հայաստանի հետ համագործակցությունը ավելի ընդլայնելու մեջ։ Thank you, Mark. So, let me just emphasize that Armenia may be a small country, but it is an important country. Its location is very important. Շնորհակալություն, որ հրավիրել եք։ Նշեմ, որ Հայաստանը չնայած փոքր երկիր է, սակայն Հնդկաստանի համար նույնքան կարևոր է, որքան այլ երկրները։ Մենք համարում ենք, որ Հայաստանը տարածաշրջանում, հատկապես Կովկասում մեր հուսալի գործընկերներից մեկն է, եւ մենք ցանկանում ենք բոլոր բնագավառներում Հայաստանի հետ ընդլայնել մեր կապերը։ If you go to the pre-Christian era of Armenia, you'll be surprised to find so many similarities. Պետք է ասեմ, որ հայ-հնդկական կապերն ու հարաբերությունները գալիս են դեռ վաղնջական ժամանակներից։ Նախաքրիստոնեական ժամանակներում բավականին մշակութային նմանություններ են ունեցել։ Նախկինում Հայաստանում եղել են բնության ուժերին նվիրված աստվածներ, օրինակ Արևին կամ Կրակին։ Դուք մինչև հիմա պահպանել եք Գառնիի տաճարը։ Մենք ունենք նմանատիպ տաճարներ Հնդկաստանում նվիրված բնության ուժերին։ Similar kind of gods, which is a very Vedic tradition of Indian philosophy. So we are guided by those civilizational links. This is first. If we go by the recent... Դա մեր մոտ վեդայական ավանդույթի մի մասն է կազմում։ Ինչպես տեսնում եք, մենք ունենք բավական շատ նմանություններ։ To recognize Armenia after its independence. Ինչ վերաբերում է վերջին ժամանակներին, ապա նշեմ, որ Հնդկաստանը եղել է առաջին երկրներից մեկը, որը ճանաչել է Հայաստանի անկախությունը։ Ինչպես գիտեք, հիանալի հարաբերություններ կային Հնդկաստանի եւ նախկին խորհրդային երկրների միջև, եւ հիմա նույնպես մենք պահպանում ենք լավ հարաբերությունները այդ բոլոր պետությունների հետ, եւ բնականաբար նաեւ Հայաստանի հետ։ Մենք գործակցում ենք Հայաստանի հետ տարբեր ուղղություններով։ Մենք շատ լավ գործակցում ենք միջազգային ոլորտում, հատկապես ՄԱԿ-ում։ Եվ նշեմ, որ Հայաստանը այն երկրներից մեկն էր, որը պաշտպանեց Հնդկաստանի թեկնածությունը ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի ոչ մշտական անդամի կարգավիճակում։ Ինչպես նաև այս տարի Հնդկաստանը հավակնում է դառնալ մշտական անդամ, եւ այս առումով Հայաստանը նույնպես իր աջակցությունը հայտնել է։ Հավելեմ ձեր ասացին, պարոն դեսպան, որ մեր հայ-հնդկական ընդհանրություններին անդրադառնալով, որքանով ես տեղյակ եմ, հայերենում եւ սանսկրիտում կան բավականին մեծ քանակությամբ ընդհանուր բառեր։ Այո, ճիշտ եք։ Երկու լեզուներն էլ նույն լեզվաընտանիքին են պատկանում եւ բնականաբար շատ նույնատիպ բառեր ունեն։ Ըստ ձեզ որ ոլորտներում կարող են օգտակար լինել միմյանց Հայաստանը եւ Հնդկաստանը փոխադարձ շահեր հետապնդելով, եթե կարելի է ավելի մանրամասն անդրադառնանք յուրաքանչյուր ոլորտի։ Okay, briefly I'll try to cover. See, culturally we are very close. So culture is the one field. Փորձեմ անդրադառնալ տարբեր ոլորտներին եւ երևի սկսենք մշակութայինից։ For each other's cultural heritage. Մշակութային հարաբերությունները այն հարաբերություններն են, որտեղ նույնիսկ ջանքեր պետք չէ գործադրել, որովհետև արդեն իսկ ձևավորված է մեծ սեր ու հարգանք երկու երկրների մշակույթների հանդեպ։ Գիտեք, որ Հնդկաստանը հիանալի պահպանում է հայկական կոթողներն ու հուշարձանները, լինեն դրանք եկեղեցիներ, թե հայկական ուխտատեղեր, գերեզմաններ։ Եվ կա թեպետ փոքրիկ, բայց բավական ակտիվ գործող հայկական համայնք Կալկաթա քաղաքում։
Ինչպես նաև այնտեղ կա հայկական մարտասիրական վարժարան, որը վերջերս նշեց իր հիմնադրման 200-ամյակը։ IT is a very promising field. As you know, India is one of the leading country in the IT field, and our specialists and our IT engineers are actually doing very Հաջորդ well ոլորտը, in որը Silicon կցանկանայի Valley, նշել, and դա I also տեղեկատվական have developed տեխնոլոգիաների companies ոլորտն է։ like Ես կարծում եմ, որ բավականին շատ մեծ գործակցություն կարող ենք ծավալել այս բնագավառում։ Շատ խոստումնալից ոլորտ է։ Ինչպես գիտեք, Հնդկաստանը համարվում է բնագավառի առաջատարներից մեկը, եւ հնդիկ շատ մասնագետներ աշխատում են Ամերիկայի Միացյալ Նահանգների Սիլիկոնյան հովտում։ Ես գիտեմ, որ շատ հայ մասնագետներ նույնպես այնտեղ աշխատում են։ Եվ ինչու ոչ, կարելի է հենց այս ոլորտում միանալ եւ համատեղ ծրագրեր ստեղծել։ Կարծում եմ, որ սա լավագույն եւ խոստումնալից ոլորտներից մեկն է։ For a reasonably good education in the medical field and at a reasonable cost. So this is very Հաջորդը կցանկանայի անդրադառնալ կրթության ոլորտին։ Այս բնագավառում մենք արդեն ունենք բավական արդյունավետ գործակցություն, քանի որ բավական շատ հնդիկ ուսանողներ այստեղ բժշկական կրթություն են ստանում մատչելի գնով։ Կարծում եմ կարելի է մի քիչ ընդլայնել այս ոլորտը եւ ստանալ ոչ միայն բժշկական, այլև տեխնիկական կրթություն։ Հնդկաստանում մենք ունենք հնդկական տեխնոլոգիաների ինստիտուտ եւ նման առաջարկ արել եմ Հայաստանի կառավարությանը, որպիսի նմանօրինակ ուսումնական հաստատություն ստեղծենք նաեւ այստեղ, Հայաստանում, որը մեզ հնարավորություն կտա հետագայում նաեւ մասնագետների փոխանակում կատարել տեխնոլոգիաների ոլորտում։ For future experts in the technical field. So education is second sphere which can be promoted. Հաջորդ ոլորտները, որոնց կցանկանայի անդրադառնալ, դա տնտեսությունն է եւ բիզնեսը։ Պետք է նշեմ, որ այս ոլորտում մենք չենք օգտագործում մեր ամբողջ ներուժը։ Նշեմ, որ մեր երկկողմ առևտուրը նախորդ տարի կազմել է ընդամենը $130 միլիոն, որը բավական քիչ է համեմատած այլ գործընկեր երկրների հետ, եւ կարծում եմ, որ պետք է շատացնենք։ Around 130 million. Which is very small if you compare it with your other trade partners. Թեպետ այս տարի նախորդի համեմատ մի փոքր ավելացում կա, բայց միևնույնն է, այն շատ քիչ է եղած ներուժի համեմատ, եւ դեռևս չունենք որոշակի ներդրումներ թե Հնդկաստանից Հայաստան եւ թե հակառակ ուղղությամբ։ Կարծում եմ այս ոլորտում աշխատելու շատ բան ունենք։ We don't have very significant investment either from Armenia. Մեկ այլ ոլորտ էլ կցանկանայի առանձնացնել, դա պաշտպանությունն է։ Մենք այստեղ ունենք բավականին լուրջ գործակցության ակնկալիքներ եւ արդեն աշխատանքներ են տարվում այդ ուղղությամբ։ Very great opportunity, so we both sides need to work on it. Yeah, one last point I want to add that in India. Մեկ այլ ոլորտ, որը Հնդկաստանում մեծ առաջընթաց է ունենում, դա ֆիլմ արտադրությունների բնագավառն է, որը ավելի շատ հայտնի է որպես Բոլիվուդ։ Իհարկե, Բոլիվուդը ընդամենը երկրի մի հատվածին է վերաբերում, քանի որ ֆիլմ արտադրություններ կան երկրի այլ մասերում նույնպես, որոնք հայտնի են իրենց տեղային անուններով։ So Bollywood is the most prominent entertainment industry and Պետք է ասեմ, որ դրանք Հնդկաստանին լուրջ գումարներ են բերում։ Հայաստանը լինելով շատ գեղեցիկ երկիր կարող է հրապուրել հնդիկ պրոդյուսերներին, եւ Հայաստանը այդ առումով նաեւ մատչելի է։ Կարծում եմ այստեղ պետք է հայկական կողմը մի քիչ ավելի շատ ջանք գործադրի, որպեսզի ներկայացնի Հայաստանը, գովազդի երկիրը եւ Հայաստան բերի հնդիկ պրոդյուսերներին։ I think there is need to promote Armenia as a destination for Bollywood film shooting, and for this more efforts are needed from the Armenian side so that you get people, producers from Bollywood who shoot their Իսկ Հայաստան բերելով հնդիկ պրոդյուսերներին նաև բավական մեծ հնարավորություն է լինելու զբոսաշրջության առումով։ Կարծում եմ այստեղ մի քիչ հայկական կողմը պետք է աշխատանք տանի։ Պարոն Դեսպան, ինձ թվում է մեր այս զրույցը կարող է բավականին կոնստրուկտիվ լինել, եթե գանք վերջից, դուք հիշատակեցիք Բոլիվուդը եւ մշակութային այդ զվարճանքի ոլորտի համագործակցությունը կարող է Հայաստանին մեծ օգուտներ բերել եւ հնդիկ պրոդյուսերները կարող են հրապուրվել։ Իմ կարծիքով կարելի է հենց հիմա մեր զրույցի ժամանակ բարձրաձայնել եւ գուցե հնդիկ պրոդյուսերները, ովքեր մեզ կլսեն, ձեզ կլսեն, հետաքրքրվեն եւ արդեն իսկ այս տարի որոշում կայացնեն եւ գան Հայաստան հայ պրոդյուսերների հետ համատեղ սկսեն Հայաստանում նկարահանել բոլիվուդյան ֆիլմեր։
Ինչ կարծիք եք, կարող է այդպես լինել։ Խոսքից գործի անցնել հենց հիմա։ We can always call upon the prospective producers who want to shoot their projects outside of Մենք անշուշտ կարող ենք նման կոչ անել, հենց հիմա էլ կարող ենք խնդրել հնդիկ բոլոր այն պրոդյուսերներին, ովքեր նոր տարածք են փնտրում իրենց ֆիլմերի համար, կարող են գալ այս հիանալի երկրում նկարահանել, սակայն ես պետք է նորից նշեմ, որ բավական շատ աշխատանք պետք է տեղում կատարվի, քանի որ պրոդյուսերը չի գալիս որպես զբոսաշրջիկ, պետք է լինեն նրանց համար պայմաններ, որոնք հետաքրքրություններ կառաջացնեն։ It needs some kind of incentive scheme from the government. It needs simplification of visa for the crew members. Ցանկալի կլինի, որ նրանց համար ավելի հեշտացվի աշխատանքի պայմանները, որպեսզի նրանք ցանկանան այստեղ գումարներ ներդնել, կամ որևէ այլ տարբերակ, որը հայկական կողմը կառաջարկի եւ Հայաստանը գրավիչ կդարձնի նրանց համար։ Քանի որ Հնդկաստանում ֆիլմ դիտողները բավական շատ են, իսկ ֆիլմերի միջոցով Հայաստանը կգովազդվի։ They are not going to come. So let's be practical. So, lot more work needs to be done on it. Certainly we will make a request during our Իհարկե հիմա մեր կողմից հեշտ է նման առաջարկ անելը, բայց ես կարծում եմ, որ տնային աշխատանքը այս հարցում պետք է Հայաստանը կատարի։ Դե այո, իհարկե, մենք այս պահին նաև կոչ ենք անում հայկական կողմին, ոչ միայն հնդիկ պրոդյուսերներին Բոլիվուդից, նաև հայկական կողմին, որպիսի ստեղծեն պայմաններ, որպիսի Հնդկաստանից պրոդյուսերները բոլիվուդյան համենան Հայաստան ունենան բոլոր պայմանները այստեղ այդ գործունեությունը ծավալելու փոխշահավետ։ Պարոն դեսպան, քանի որ խոսում ենք մշակույթից, մենք գիտենք, որ դուք նաև ինչ որ որոշակի առնչություն ունեք մշակույթի հետ, դուք երգում եք, ես վերջերս իմացա, որ նաև գիտար նվագել եք սովորում այս պահին։ Ու նաև տեղեկացանք, որ տեսահոլովակ ունեք նկարահանած, որտեղ դուք երգում եք, որը նկարահանել եք Վրաստանում։ Արդյոք կան պլաններում նկարահանել տեսահոլովակ նաև Հայաստանում։ Ինչու մենք կարող ենք ձեզ նաև օգտակար լինել։ Sure, thank you for your offer. Շնորհակալ եմ անդրադառնալու համար, նշեմ, որ երգը եւ գիտար նվագելը դրանք ընդհանրապես իմ հոբին են եւ աշխատանքի ու գործունեության հետ կապ չունեն։ Այո, ես սիրում եմ եւ սովորում եմ նվագել գիտար, որոշ երգեր եմ երգում։ Այո, ճիշտ նշեցիք, ես տեսահոլովակ ունեմ նկարած Վրաստանում եւ հույս ունեմ, որ քանի դեռ Հայաստանում եմ, եւս մեկ տեսահոլովակ կնկարեմ նաեւ այստեղ։ Եվ բնականաբար ինձ ձեր օգնությունը այդ ժամանակ շատ պետք կգա եւ անպայման կդիմեմ ձեզ։ Պարոն Դևալ, մենք քանի որ խոսեցինք մանրամասն տարբեր ոլորտներից, վերջից եկանք մշակույթից խոսեցինք, բայց հիմա անդրադառնանք տնտեսությանը, որտեղ ձեր կարծիքով մեր համագործակցությունը շատ թերի է, այսինքն մեր պոտենցիալը շատ մեծ է բավականին հայ-հնդկական տնտեսական հարաբերությունների զարգացման, սակայն մենք ոչինչ չենք անում գրեթե այդ ուղղությամբ։ Ձեր կարծիքով հյուսիս-հարավ այդ միջանցքը կնպաստի տնտեսության զարգացմանը եւ փոխհարաբերությունների զարգացմանը Հնդկաստանի եւ Հայաստանի միջեւ։ Certainly one of the reasons for our low volume in the trade. Կարծում եմ այո, բավականին կնպաստի մեր տնտեսական կապերի առաջընթացին, որոնք ինչպես նշեցի, շատ ցածր են, իսկ ցածր են, որովհետեւ երկրները չունեն ուղիղ կապ միմյանց հետ։ Չկա ուղիղ չվերթ, չկա ծովային եւ ցամաքային կապ, եւ դրա համար բավականին դժվարանում է գործը։ Since Armenia is a landlocked country, so even through sea we are not able to reach very easily to Armenia. So this is one of the bottleneck, I would say. And as you know, India Ինչպես գիտեք, Հնդկաստանը հյուսիս-հարավ տրանսպորտային միջանցքի հիմնադիրներից մեկն է, եւ Հայաստանը դիտորդի կարգավիճակ ունի այս մեծ ծրագրում։ Եվ ի սկզբանե այս ծրագրում ներառվում էր Իրանի Բանդար Աբբաս նավահանգիստը, սակայն վերջերս Հնդկաստանի առաջարկով այս ծրագրին ավելացավ նաեւ Չաբահարի նավահանգիստը, որը ճանապարհն ավելի կկապի Հայաստանի հետ եւ հնարավորություն կտա, որ Հայաստանը դառնա տարանցիկ երկիր կամ վերջնական երկիր։ Port in Iran, it's called Chabahar, and in that context, we would be willing to connect through Chabahar to the landlocked country Armenia and use it like
as a transit country and also as a final destination. So certainly. Եվ ես կարծում եմ, որ եթե սրան ավելացնենք նաև Հայաստանում կառուցվող հյուսիս-հարավ ավտոճանապարհը, ապա այս ամբողջը մեծ խթան կհանդիսանա մեր երկրների միջև տնտեսական եւ առևտրային կապերը զարգացնելու եւ ամրապնդելու համար։ To the northern part and to Georgia and to the Black Sea. So once that route is also operational, definitely it will increase our economic trade and commercial relations. Անշուշտ պարոն դեսպան, հյուսիս-հարավ նախագիծը մեծ հետաքրքրություն է վայելում Հայաստանում եւ շատերը կարծում են, որ անհրաժեշտություն է այս պահի դրությամբ հյուսիս-հարավը Հայաստանի համար։ Սակայն եթե ավելի բաց խոսենք, կան նաեւ երրորդ, չորրորդ կողմեր, ովքեր որ հետաքրքրված չեն հյուսիս-հարավի իրականացման մեջ։ Mr. Mark, I think the countries who has signed the INSTC project, I think the common objectives. Պետք է նշեմ, որ բոլոր այն պետությունները, որոնք ստորագրել են այս ծրագրի իրականացման համար, նրանց հիմնական նպատակն է միացնել երկրներին, այսինքն միացյալ ճանապարհ ունենալ, որը կձգվի մինչև եվրոպական երկրները, եւ չեմ կարծում, որ որևէ երկիր կցանկանա որևէ այլ երկրի համար խոչընդոտներ ստեղծել։ There can be some other bilateral issues between two countries, but I don't think this is a common project where each country. Քանի որ բոլորի նպատակը պետությունների կապերը լավացնելն է, եւ եթե Հայաստանը ցանկանա ավելի ակտիվություն ցուցաբերել այս նախագծում, չեմ կարծում, որ որևէ երկիր կխանգարի։ Պարոն դեսպան, քանի որ դուք խոսելով հայ-հնդկական վաղեմի հարաբերությունների մասին եւ մշակութային ընդհանրությունների մասին, որոնք սկիզբ են առնում դեռ նախաքրիստոնեական ժամանակաշրջանից, դուք նաեւ նշեցիք, որ այսօր Հնդկաստանում շատ ուշով պաշտպանվում են հայկական կոթողները։ Եվ այդ ֆոնի վրա, այդ կոնտեքստում ես կցանկանայի հիշել վերջերս տեղի ունեցած իրադարձությունը Մահատմա Գանդիի արձանի հետ միջադեպը։ This was very unfortunate incident. I really don't want to talk about this. Սա շատ ցավալի դեպք էր։ Պետք է ասեմ, որ Հայաստանի կառավարությունը արտաքին գործերի նախարարության միջոցով անմիջապես դատապարտող հայտարարություն տարածեց, նշելով, որ սա բավականին լուրջ հարված է մեր բարեկամական հարաբերություններին։ Սակայն նշեմ, որ այս միջադեպով մեր բարեկամական հարաբերությունները չեն տուժել։ Քանի որ հասկանում ենք, որ ինչ որ մարդիկ իրենց անձնական շահերն են հետապնդել։ But I must say that it has not negatively impacted our relations at all. That is first. Secondly, we understand that this was an act of some. Եվ հիմա կատարվում է նախաքննություն եւ դեռևս չի պարզվել, թե ով ինչի համար է կատարել այդ արարքը։ Ես նույնիսկ չեմ զարմանա, եթե այլ երկիր ներգրաված լինի այստեղ։ Well, said that, I also want to emphasize that people are now very passionate post-war situation, and they tend to believe whatever misinformation is spread by some vested interests. So I would request our friends to. Նշեմ, որ հետ պատերազմյան շրջանում, երբ կրքերն ավելի թեժ են եւ ինչ որ մեկը թյուր տեղեկատվություն է տարածում, ապա այն կտրուկ արձագանք է առաջացնում շատերի մոտ։ Եվ որպեսզի ավելի լավ ճանաչեն Գանդիին, ով է եղել ինքը եւ ինչ ժառանգություն է թողել, ես խորհուրդ կտամ պարզապես կարդալ Գանդիին։ Կարդալ նրա մասին, ուսումնասիրեն նրա կյանքը եւ հասկանան, թե ինչպիսի մարդ է նա եղել։ Եվ իզուր չէ, որ նա համարվում է խաղաղության եւ ոչ թե բռնության առաքյալ։ Այսինքն ոչ ճիշտ քարոզչություն է տարվել կոնկրետ այս պարագայում, եւ այստեղ ճշմարտության հատիկ անգամ չկա։ Նա մարդ է, որ նույնիսկ նշել է, որ միջած սպանելը հանցանք է, այսինքն ինչպես կարող է այդպիսի մարդը չար ուժերի կողմնակից լինել։ Also want to say that Mahatma Gandhi even he preached that even killing an insect is a crime. So that kind of personality would never think of harming any nation or any race. Պիտի նշեմ, որ չնայած ես անձամբ չեմ բարձրաձայնել այս հարցը, բայց շատ ու շատ հայեր բավականին դրական հոդվածներ են գրել եւ փորձել են հայերին բացատրել, թե ով է Գանդին եւ իրականում ինչ է տեղի ունեցել։ A lot of intelligentsia wrote very positive articles and tried to reason with this misguided
few people who were trying to spread misinformation, and they actually set the things straight. So I didn't do from my side. Didn't do Համենայն դեպս սա ցավալի դեպք էր, որի մասին կցանկանայինք չհիշատակել կամ լռել։ Correct, and this was unfortunate incident. We want to forget about it. Պարոն դեսպան, ձեր հայրենակիցներից շատերը, ովքեր որ ուսում են առնում այստեղ Հայաստանում, հետագայում որոշում են կայացնում ապրել եւ աշխատել այստեղ։ Ձեր կարծիքով ի՞նչն է պատճառը, որ Հայաստանը այդպես հրապուրում է հնդիկ ուսանողներին։ Եվ եւս մեկ հարց զբոսաշրջության ոլորտից ձեր կարծիքով ինչը կարող է հրապուրիչ լինել հնդիկ զբոսաշրջիկների համար Հայաստանում։ As you know, we have a reasonably large Indian population here. Most of them are Indian medical students. Պիտի նշեմ, որ այո, Հայաստանում հիմա շատ կան հնդիկներ, որոնք հիմնականում բժշկական կրթություն են ստանում Հայաստանում, սակայն նրանց մեծամասնությունը ավարտելուց հետո գնում է Հայաստանից։ Շատ քչերն են մնում այստեղ ապրելու։ Գուցե նրանց երկիրն է դուրս գալիս կամ ամուսնանում են հայերի հետ եւ որոշում են ապրել այստեղ։ Nature is so inviting, and some of them make their families here, they get married, so they stay back. But I would say that this number is not so big. Numbers would be very small, and Հիմնականում այստեղ ապրող հնդիկների թիվը շատ մեծ չէ, մոտ 50-ի կարգի է, որը շատ քիչ է։ Մի քանիսը աշխատում են տարբեր ընկերություններում, հատկապես տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում, կամ ունեն փոքր բիզնեսներ։ Very few Indians are here who are doing some small business or working in some MNCs, some companies, in IT industries. Those numbers are very small. Regarding what attracts Indian tourists, I would say that in Armenia, some exclusive tourists are coming. Those are those which had been to most of the countries and they want to explore new country, new place, new nature. So of course your nature in Armenia, the mountainous Հայաստան Հնդկաստանից հիմնականում գալիս են երկու տիպի զբոսաշրջիկներ։ Մի խումբը նրանք են, որոնք արդեն եղել են շատ երկրներում եւ հիմա նոր երկիր են փորձում բացահայտել։ Իսկ Հայաստանը շատ գեղեցիկ բնություն եւ տեսարժան վայրեր ունի, օրինակ Արագածը, Դիլիջանը, որոնք շատ հրապուրում են հնդիկ զբոսաշրջիկներին։ One thing which attracts Indian tourists, of course, they are, as I said, they are exclusive tourists looking for something different, looking for something exotic, and that is one category. Second category is also group tourists who are trying to go to a new place, but which is reasonably priced. For example, if they go to Europe, Մյուս խումբը նրանք են, ովքեր մատչելի հանգիստ են փնտրում, քանի որ Հայաստանը զբոսաշրջության առումով բավական մատչելի երկիր է, շատ կորպորատիվ կազմակերպություններ, բանկեր իրենց աշխատակիցների համար կազմակերպում են այց Հայաստան։ They want to cut costs. So since the tourism here is comparatively reasonably economical, that's why a lot of tourists are also coming here. Շուտով մեզ մոտ խորհրդարանական արտահերթ ընտրություններ են, պարոն դեսպան, եւ ես նկատում եմ, որ որոշ քաղաքական ուժեր, ովքեր որ հայտ են ներկայացրել ընտրություններին մասնակցության, նրանք գրեթե ամեն ելույթի ժամանակ ընդգծում են շատ հստակ Հնդկաստանի հետ հարաբերությունների զարգացման կարեւորությունը։ Արդյոք դուք նկատում եք եւ առանձնացնում եք այդպիսի քաղաքական ուժերին եւ գուցե նաեւ համագործակցում եք նրանց հետ։ Mr. Mark, I would not like to comment on internal politics or internal thinking what Դուք ճիշտ նշեցիք։ Այո, ես բազմիցս կարդացել եմ, որ շատ քաղաքական գործիչներ եւ ուժեր նշում են, որ ցանկանում են խորացնել եւ լավացնել Հնդկաստանի հետ հարաբերությունները։ Սակայն ես չեմ ցանկանում որևէ մեկնաբանություն տալ Հայաստանի ներքաղաքական կյանքին։ But we are certainly not in talk with any of Ցանկանում եմ նշել, որ Հնդկաստանի հարաբերությունները Հայաստանի հետ կախված չեն որևէ քաղաքական ուժից, քանի որ մեր հարաբերությունները հայ մարդու հետ է, հայ ժողովրդի հետ է, Հայաստան երկրի հետ է։
Անկախ նրանից, թե ինչպիսին կլինի կառավարությունը կամ որ կուսակցությունը կլինի կառավարության ղեկին, մենք շփվում ենք Հայաստան երկրի հետ, եւ մեր բարիդրացիական հարաբերությունները դրանից չեն փոխվելու։ Եվ համոզված եմ, որ Հայաստանը նմանատիպ դիրքորոշում ունի նաեւ Հնդկաստանի հանդեպ։ Relationship and also with the current government. Honorable Prime Minister Pashinyan himself Նշեմ, որ շատ made քաղաքական statement գործիչներ եւ Հայաստանի ներկայիս գործող վարչապետ Փաշինյանը նույնպես բազմիցս նշել է, որ Հնդկաստանի հետ հարաբերությունները կարևոր ուղղություններից մեկն է, որը ցանկանում է զարգացնել։ Մենք նկատում ենք, որ հայ ժողովրդի դժվարությունների պահերին հնդիկ ժողովուրդը սատար է կանգնել միշտ եւ կանգնում է մեզ եւ կարելի է ասել արդյոք պարոն դեսպան, որ ըստ այդմ Հնդկաստանը կարող է ապագայում դառնալ Հայաստանի ռազմավարական գործընկերներից մեկը։ Certainly, India has supported not only Armenia, all our friendly countries, and we have helped supported Armenia. Այո, ճիշտ նշեցիք։ Հնդկաստանը միշտ էլ սատարել է իր բոլոր բարեկամ երկրներին, այդ թվում եւ Հայաստանին։ Եվ դա շատ տեսանելի է նաեւ մեր պաշտոնական դիրքորոշումներից, որոնք բարբերաբար հրապարակվում են Հայաստանի վերաբերյալ։ Մանավանդ վերջին ամիսներին նկատած կլինեք։ Եվ եթե հայկական կողմը ցանկանա Հնդկաստանի հետ ռազմավարական գործընկեր դառնալու վերաբերյալ քննարկումներ ծավալել, ապա մենք միանշանակ կողջունենք այդ քննարկումները։ Պարոն Դևալ, գուցե մեզ մոտ քչերը գիտեն, որ Հնդկաստանը հանդիսանում է 6-րդ երկիրը պատմության մեջ, որը կարողացավ ավտոմատ միջմոլորակային կայան ուղարկել դեպի Մարս։ Դա տեղի ունեցավ 2014 թվականին, երբ Հնդկաստանը բավականին սակավ ներդրումներով, ընդամենը $80 միլիոն ծախսելով, կարողացավ բարեհաջող ուղարկել այդ կայանը դեպի Մարս մոլորակ։ Եվ մենք նաև գիտենք, որ տարածաշրջանային մեծ նշանակություն ունի նաև հայկական աստղագիտությունը եւ շատ մեծ ավանդույթներ ունի։ Ձեր կարծիքով հնարավոր է այս պահից սկսած ինչ որ մի հիմք դնել համագործակցության մեր եւ ձեր պետությունների միջև այս ոլորտում։ Եվ օգտվելով առիթից ես նաև ձեզ հրավիրում եմ բյուրականի աստղադիտարան ծանոթացնելու ավելի շատ մեր աստղագիտության ոլորտին։ Thank you. As you know, you have studied a bit of Indian space program, and I'm happy to know that. As you know, Այո, դուք շատ ճիշտ նկատեցիք, որ տիեզերական ուսումնասիրությունների հնդկական գործակալությունը հաջողությամբ կարողացավ 2014 թվականի սեպտեմբերին Մարսի ուղեծիր ուղարկել Արբանյակ, որը NASA-ի տարբերակների արժեքի 1/10-ն էր կազմում։ 1/10 of what NASA had done a similar project earlier. And on this success, our Prime Minister said, we have gone beyond. Եվ ինչպես մեր վարչապետը նշեց, սա անցնում է հնարավոր պատկերացումների բոլոր սահմանները։ Իսկ 2019 թվականի սեպտեմբերին մենք ունեինք եւս մեկ նախագիծ՝ հասնել լուսնի մակերես։ Սակայն հրթիռի հետ կապը կորավ, երբ ընդամենը 2 կիլոմետր էր մնում, որ այն հասներ լուսին, եւ մենք ցավոք այլևս չկարողացանք տեղեկություն ստանալ։ Rover called Vikram on the surface of the moon. It was successful project till the last moment. Unfortunately, 2 kilometers before the surface of the moon. Սակայն այն փաստը, որ մենք արդեն գրեթե հասել ենք լուսին եւ մնացել էր 2-ից 2.5 կիլոմետր, սա նույնպես արդեն մեծ հաջողություն է։ Այս տարի մենք Chandrayaan 3 ծրագիրն ենք գործարկելու եւ հուսանք այս անգամ այն հաջողությամբ կպսակվի։ At the last moment, but the fact that we reached 2.5 kilometer of the moon surface within the 2.5 kilometer of the radius of surface distance from the surface, it itself is a big achievement. And now our scientists are planning to launch Chandrayaan 3. Chandrayaan 3-ը նորից նույն առաքելությունն է ունենալու, այսինքն հասնել լուսին, եւ մենք հուսով ենք, որ այս անգամ այն հաջողությամբ կկատարենք։ Land on the surface of moon, land a Indian rover on the moon surface.
Նշեմ, որ Հնդկաստանի տիեզերական հետազոտությունների կազմակերպությունը հաջողությամբ արդեն արձակել է 342 արբանյակ 34 երկրի համար, եւ մենք նույն առաջարկը կարող ենք կատարել նաեւ Հայաստանի համար։ Դրանց մի մասն արվել է որոշ երկրների միջև գործակցության շնորհիվ, մյուս մասը կոմերցիոն առաջարկների հիման վրա, այնպես որ նմանատիպ առաջարկ մենք կարող ենք անել նաեւ Հայաստանին եւ պատրաստ ենք գործակցել։ We have done it for many friendly countries. We would be open to discuss any such cooperation. Եվ իհարկե մեծ սիրով ընդունում եմ ձեր առաջարկը Բյուրականի աստղադիտարան այցելելու։ Շնորհակալություն պարոն դեսպան, հուսանք, որ մեր այս պարզ զրույցը կլինի եւս մեկ նոր սկիզբ հայ-հնդկական հարաբերությունների ավելի սերտացման եւ առավել խորը զարգացումների։ Շնորհակալություն։ Thank you very much. Շնորհակալություն։ Շատ հաճելի էր զրուցել ձեր հետ։